խանգարել ինչի համար կարում է չեկած ամար փուլ եկավ երկնակամար ձյուն մաղեց մեր բաց գլխին ձյուն մաղեց կրակի պես կարունա ձյունը արել գետերը մեր երերուն հորդացին երակի պես արյունը ջուրա դարել ձորերը շիրիմ դարձան Վիհերը գերեզմանոց, ջուրը մեր տունն ա տարել, ամեն քար լուր մահարձան, ամեն տուն մահվան հնոց, բնավեր հավք ենք դարձել, ինչքան խոսք լոք մրմունջ, ինչքան երկ ողջ լալով, զուլում էր, զուլում, լաո, թերի դեմ, սրի, հերի, Լոգ մանգավ, լոգ բահ ու մաչ, տնավեր, բնավեր մաչ, մեր հողը, մեր հայրենին, մեր երկին ամայացավ, սև հակի, սև սիրտ մարել, հինավուրծ տողմիկ միասկ չմերավ, այն մահացավ, կարունա, ծյունը արել, կարուն էր, ամար եկավ, ձակ հանեց զորում կակավ, իսկ հայը զրկվեց ձակից, իր պորտկան թոնրի տակից, իր հորից, մորից, յարից, իր տնից ու աշխարից, կարունա ձյունը արել։ Ախ, ինչպես, ոնց մորանա լարհավիրքն այն օրերի, աշխարում, ով մորանա, ճուղտ աչկով թող կորանա, Կարնարած, հովիվ, նախրոր, ետ չեկան սար ձորերից, կեսորինելով կերքեր, սարերը հով չեն անում, իմ դարդին դարման անում, հնձ որ արդում մորդվեց իր ձերքի սուր մանգավով, խեղջարսը ոնց կերքեր, կաղվորին հաց եմ տանում, բերանը մաց եմ տանում, ձկնորսը վանածովում չպրկվեց ճարպի գլողով, Աղջիկը ոնց կկանչեր, իմ ծամթեր տամ նողորջուն։ Երկրի մեջ մարդ չմնաց, մարդ թաղեր մարդունը ման։ Ախ, մնար մեկը գոնե ու կանչեր, դլեի աման։ Ախ, ինչպես, ոնց մորանա լարհավիրքն այն օրերի։ Աշխարում, ով մորանա, ճուղտ աչքով թող կորանա։ Ջահերը վար մնացին ժամեր գող եկեղեցում, ժամկոչին կաղ տվեցին պարանով զանգակատան։ Ճաղացից ալուր բերող ալրոտված խեղջ գյուղացուն իր սայլը դագաղ դարձավ, ալյուրը արնոտ պատան։ Մայրը ընկավ, ծիծը թողած իր պմպլիկ խեղտեցին մինուճարին, տատը ընկավ ձերքը մեկնած կչկչան հավիթարին, իր հիվանդ թորան համար խորոտիկ ճուտ էր բրնում։ Կալի մեջ պապն ընկավ, իր ոսկե թեղն էր ելնում, որպեսի տուրքը թուրքին օր առաջ շուտ վճարի, ով ծաղի քաց էր թխում, խորովեց թոնրի ծխում, ով հասել ուղտատեղի վարել էր մոմը դեղին, մոմի դեմիջեր ծուն էր ու հայցում էր ասուն, որ բաշխի մի լաչ տղավ, իր արյամ մոմը մարեց, անավարդ տերք ես մեղան, կարունա ծյունը արել։ Խոցեցին ու ջարդեցին, հատեցին հաստ ու վարակ, այրեցին և պշրեցին, կանդեցին, տվին կրակ, բատեցին արյուն արդյում, ներկեցին ձոր ու բարցրում, հացարատ մի ողջ երկիր, սարկեցին պշրանք, նշխար, սուրպ նշխար, շան բերանում, ուզեցին մի հայթողնել, և այն է թանգարանում, կարունա ձյունը արել։
sărbători dime te gândovi. Am ceea ce te șa mă tățesc, că ridic că nu mă persuiesc. Am ceea ce te șa ce mă tățesc, că ridic că nu mă persuiesc. Mărani chișele năstățesc pasul, ai stăcă ca giaiu năsul. Եկել եք կարիվ, կարվում ենք այսպես, խպում ենք թուրքին աղպես ու ես. Երբ ռուսալացին թուրքը լերն էր սողում, մեր զին հարվածից աշխարհն էր քնդում. Ինչքան պետք լինի, կգրվենք այսպես, հայացքի համար աղպես ու ես. Ինչքան պետք լինի, կգրվենք այսպես, հայացքի համար աղպես ու ես. Էն ենդարդ չէ գագրի, ես աստիկ, որնան կտ տուր մեզ ու մի լալ մայրիկ, թե մի օր կնիտ, զույք արդի պեսնես, էդ մեջ հոգիկն են աղպերս ու ես, թե մի օր կնիտ, զույք արդի պեսնես, էդ մեջ հոգիկն են աղպերս ու ես. Մամջան գվացվեն դրները մեր գոց, ոսկի դրոքնես է որ հայոց, ու դում կդարնակ հաղթության պեսպես, ծապով ծիծավով աղպես ու ես, ու դում կդարնակ հաղթության պեսպես, ծապով ծիծավով աղպես ու ես. Zapovci, zavovach, versuješ. Zapovci, zavovach, versuješ. Հայաստանի Հանրապետության պետական դրոշը։
Thank you.